Պուշկին փողոցի այս հատվածը կառավարության որոշմամբ ճանաչվել է բացառիկ գերակահանային շահ։ Այն օտարվել է Local Developers սահմանափակ պատասխանատվության ընկերությանը։ Նպատակը Հյուսիսային պողոտայի հետ ներդաշնակ կառուցապատում իրականացնելն է։ Չնայած կառավարության որոշմանը, այստեղ դեռևս ընտանիքներ են ապրում, ոմանք նույնիսկ անտեղյակ են գործադիր մարմնի որոշմանը։ Ես երկար ժամանակ այստեղ չեմ ապրել, չգիտեմ։ Այստեղ ապրում են, Լքած չկա։ Տիկին Առաքելյան մեզանից տեղեկացավ, որ շուտով պետք է լքի իր բնակարանը։ Նա չի էլ պատրաստվում այն վաճառել որևէ մեկին։ Ինչի վաճառենք։ Նույն շենքի բնակիչներ Սկիմա Պետրոսյանն արդեն ստացել է ծանոթագիր եւ պատրաստվում է վաճառել իր բնակարանը։ Ով որ ավելի լավ վճարի, բայց այստեղ լավ չեն վճարում։ Շենքի մյուս բնակիչները անորոշության մեջ են։ 14-ի դեկտեմբերին պետք է քանդվի։ Ես էլ ասված եմ կանչեմ մինչև 15 թիվը գոնե մնանք։ Իսկ ոմանք էլ կառավարության որոշմանը անդրադարձան դրան հետևից։ Մենք գիտենք, դրանից արդեն պետք է գնա։ Եթե շենքի բնակիչներ շատերն արդեն համակերպվել են իրենց տարածքը լքելու մտքի հետ, ապա այստեղ գտնվող Դոլմամա ռեստորանից եւ Artur Rent տուրիստական ընկերությունից տեղեկացանք, որ իրենք հենց այնպես չեն հեռանա։ Այն տարածքը, որը նրանց որպես փոխհատուցում առաջարկել է Local Developers ընկերությունը, արդեն զբաղված է, իսկ ընկերությունից պարզաբանում էր խոստացան ավելի ուշ։ Կառավարության որոշման համաձայն օտարման ենթակա է նաեւ 1930 թվականին ճարտարապետ Նիկողայոս Բունատյանի հեղինակած այս շենքը, որտեղ ժամանակին տեղակայված էր Հրշեջ փրկարարական ջոկատներից մեկը։ Local Developers-ը այս շենքի քանդելու կամ պահպանելու մասին դեռ որոշում չի կայացրել։